Դուք լսում եք Լրատվական ռադիո՝ մեր երկրի առաջին եւ միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո FM 106 եւ 5։ Ներատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Թարմ ուղեղով հաղորդաշարը։ Բարև ձեզ, ես Սրան Նավակյանն եմ։ Դարዋարում այսօր հյուրն եկալել եմ Իրանագետ Վարդան Ոսկանյանին։ Բարև ձեզ։ Տարածաշրջանում վերջին իրադարձությունների առանցքում հատկապես շոշափվում է Արցախյան հակամարտության հարցը, եթե հաշվի առնենք օրինակ Միացյալ Նահանգներ, Իրան, Ադրբեջան երեքյունին ու հիշենք Վերջին Բոլտոնի եւ Ալիեվի հերախոսությունից կարող ենք ասել, որ Ադրբեջանը արդեն ամբողջովին մտնում է ընդհատրելի որ Միացյալ Նահանգները միգուցե նրան աջակցի Արցախյան հիմնադրի լուսման հartsով ական հայտարար որ ադրբեջանական հանրապետությունը ըստ էության հակայրանական գոյացություն է այսինքն այս պետությունը ստեղծվել է իր հիմքերում ունենալով մի կոգմից հայատյացությունը միս կոգմից իրանատյացությունը որտեղ Իրանից պոկված տարածք եւ իրանական ազդեցության հասկայական մշակութային ազդեցության տակ գտնված տարածք որպեսի ադրբեջանական ինքնությունը կայանար հիմնական գործոններից մեկը դա իրանականության շղթումներ եւ հայկականության հետ հակադրությունը հետեւաբար այս պետությունը որևէ պարագայում որևէ դեպքում չի կարող լինել չի կարող գոյություն ունենալ առանց <coughs> հակիրանականության եւ առանց հակահայկականության så պետք է մենք արձանագրենք եւ այնուհետեւ տեսնենք թե ինչպեսի քաղաքականություն է վառում ներկայիս Բաքվի բրնապետական վարչակարգը ակնհայտ է որ այս վարչակարգը ունի հսկայական վախ Իրանից այդ վախը պայմանավորվածան Իրանական Կրկին բավական զգալի ներկայությամբ այս պետության տարածքում այդ ներկայությունը միգուցե առաջին հայացքից անտեսանելի է չերևացող է բայց այս սոհանդարձ հատկապես շիայական իսլամի գործիքակազմը օկտագորցելով իրանցիները հասել են բավական լուրջ դիրքերի հետևաբար Ադրբեջանը սովորել է ճակերտավոր խոհեմ գտնվել եւ իր հակիրանական բնույթը բացեի mm -hmm. բաց ցույց բաց, չդնել այլ ընդ հակառակը փորձել ես ասացի սիրա խաղի մեջ մտնել Իրանի mm -hmm. հետ այսերբ քողարկելով այս պետության իրական բնույթը ականհայտ է որ իրանցիները սա շատ լավ հասկանում են բայց յուս կողմից էլ տարածաշրջանում ստեղծված է իրավիճակը այնպեսին որ Իրանը գտնվելով հատկապես Միացյալ Նահանգների կողմից մշտական սպառնալիքի տիրախում ինչ որ առումով ստիպված է այդ սպառնալիքը չեզոքացնելուն միտված քայլեր ձեռնարկել եւ այդ քայլերը ուղղվում են դեպի Ադրբեջան, որով հետո հենց այդ տարածքն է համարվում ամերիկյան սպառնալիքի հիմնական օջախներից մեկը։ Եթե փորձենք գնահատել այդ օջախները, ապա անշուշտ առաջնայինը Պարսից ծովի տարածաշրջանի արաբական միջպետություններն են, միջպետություններն են եւ երկրորդը բնականաբար Ադրբեջանը։ Հետևաբար իրանցիներն էլ որոշ ասեմ այսպես ակտիվություն Ադրբեջանի հետ հարաբերություններում իրականացում են փորձելով այդ հարաբերություններին հաղորդել հնարավորին դրական ֆոն, բայց չմոռանալով Ադրբեջանի իրական բնույթի մասին։ Իսկա կասկածելի չէ Միացյալ Նահանգների կողմից այս ակտիվությունը, թե քុស հայտարարությունների տեսքով է արվում, բայց այդ օդը։ Կարծում եմ, որ մենք ցործ ունենք յուրատեսակ ակտիվացման հետ միացյալ նահանգների յուրատեսակ ակտիվացման հետ հարավային Կովկասի <coughs> ոչ տարածաշրջանով մեկ անդամորոմ այդ, այդ ակտիվացումը ուղղված է այս տարածաշրջանում երկու այլ խաղացողների դեմ։ Բնական է համար 1 կամ համար 2 այստեղ տեղերը այդ կանալը իհական չն Տիրախը Իրանն է եւ երկրորդ Տիրախը Ռուսաստանն է։ Այս հմատակցում ինչպես ասում են մեկ net-ով միացյալ նահանգները փորձում է սփանել երկու նապաստակ իհարկե նա պաստակ չի կարելի կոճել ոչ Իրանին ոչ Ռուսաստանին մենք գործ ունենք երկու դեպքերում էլ հզոր գերտերությունների հետ Իրանը տարածաշրջանային մակարդակով Ռուսաստանի Դաշնությունն ու նաև համաշխարային մակարդակով ական հայտորեն ռազմական ոլորտում գերտերություն է եւ այս իմաստով խաղը բավական վտանգավոր է ինչπως մենք պետք է ողանանք մեզ այս խաղի ընթացքում ական հայտը որ Հայաստանը կարիք չունի իր քաղաքականության մեջ վեկտորների փոփոխությունների մեր հարաբերությունները ռուսաստանի հետ զարգանում են թե երկողմ դաշտում թե զանազան կառույցների համատեղ անթամակցության տիրույթում ԵԱՏՄ ՀԱՊԿ եւ այլն իրանի հետ մեր հարաբերությունները նույնպես կարծեք թե զարգանում են մի կողմից երկողմ հարտությունում մյուս կողմից հավի առնելով իրանի շահագործությունը եւ նաեւ արդեն այդ շահագործան փաստացի արձանագրումը գանկված համաձայնագրի տեսքով ԵԱՏՄ-ի շրջանառակներում հետևաբար մի կողմից մենք կարիք ունենք պահպանել մեր հարաբերությունները եւ զարգացնել դրանք Իրանի եւ Ռուսաստանի հետ նաեւ հախտահարելով որոշակի կասկածի մտնոլորտը ես դա այդպես կոճեի այս խաղացողների մոտ կամ չան կալվելու հայաստանում տեղի ունեցած փոփոխություններին լավ ծանոթ չլինելու հետևանքով առաջացած որոշակի թյուրանկալումները մեծ կողմից բնականաբար անհնար է հաշվի չառնել նաև Միացյալ Նահանգների շահերը, որովհետև կրկին ցորցում ենք համաշխարային գերտերության հետ, հետևաբար մեր գո, գործողությունները պետք է կենտրոնացած լինեն բացառապես հայաստանի շահերի ուղղությամբ Բայց մենք այդ գործողությունները, որոշակի աշգերտումների պետք է ընդհարկենք հաշվի առնելով գետերությունների շահերը։ Ես ցավով եմ դասում, դա որ հотя շատ կոզենայի ունենալ այնպեսի Հայաստան համանուն դպս գartzում հիմա էլ մենք պետք է ճկտանք նրան, որը կարող է հաշվի չառնել որևէ խաղացողի շահ, բայց արկարի իրակույթները, մերժելը, ավելորդ հերոսականությունը կարծում եմ այստեղ կարող է մեզ միայն վնասել։ Հետևաբար մենք պետք է զարգացնենք հարաբերությունները խորացնենք դրան Իրանի հետ։ Ի հեճուկս շատ դեպքերում միացյալ նահանգների մենք պետք է միացյալ նահանգների հետ պահպանենք հարաբերություններ, որոշակի հարաբերություններ, եթե կարողանու ենք զարգացնել դա, այլ հիանալի է մյուս կողմից ռուսաստանը բնականաբար բազմաթիվ թելերով առնչվում է մեր պետությանը, հետեւաբար մենք այս հարցում էլ պետք է կարողանանք պահանել հարաբերությունների բարձր մակարդակ։ Եթե ինձ հարցնայինք թե ինչպես դա պետք է անել, կարծում եմ դա պետք է անել որոշակի թիմերի ձևավորումը մենք պետք է ունենանք մեր քաղաքական համակարգում, պետական համակարգում թիմեր, որոնք կաշխատեն այս բոլոր խաղացողների հետ, այլ խաղացողներն էլ կան, որոնց մասին պետք չէ ողանալ, Եվրամիությունն է, Չինաստանն է, Հնդկաստանն է, որի ուղությամենք ԳՐԹ-ը ասեմ այսպես շատ լուրջ աշխատանքներ չենք տանում հետևաբար մեզանից պահանջվում է լինել ģերակտիվ։ Մենք պետք է մեր ģերակտիվությամբ ասեմ այսպես մեգուցա լավ բարճ համտրում ճարպկությամբ կարողանանք հաղթահարել այն բոլոր մարտահրավերները, որոնք կանգնած են կամ կարող են կանգնել մեր պետության առջեւ։ Հետաքրքիր է, ինչպես են Իրանում անցկալու վերջին բանակցային հանդիպումները եւ շատերը հաճախ շեշտում են այն արտահայտությունը, որ Իրանը ճանաչում է Ադրբեջանի ամբողջականությունը, այսինքն թադրում է, որ Արցախն էլ է Ադրբեջանի կազմում։ Իրականության մեջ Իրանցի յուրաքանչյուր պաշտոնյա, դիվանագիտական հարցության մեջ Ագրատը մշտապես շարժ տարում է այս հանգամանքը, երբ գտնվում է Ադրբեջանում։ Ա սա ունի ինչի նշանակում, թե Արցախը այդ ամբողջական մասը, որով հետո Արցախի հանրապետությունը երբևիցե չի եղել ադրբեջանական հանրապետության կազմում, հետեւաբար մի փոքր ալեգորիկ, ասեմ, այսպես падկերավոր մտածման պարագայով նույնիսկ մենք կարող ենք Անտոնել Ադրբեջանի տարածքային mm. ամբողջականությունը, որը որտեւէ դա երբևիցե չի ընդհادرել եւ չի ընդհادرում Արցախի ներգրավում այդ ամբողջականության շրջանակում։ Եթե փորձենք մեզ համար ավելի, ասեմ, այսպես արթյունավետ կամ մեր շահերիտե սանկյոնից ավելի ընդունելի Ադրբեջան ապակերացնել, ապա ես շատ կոզանայի, որըսի այս պետությունը լիներ ֆեդերատիվ պետություն, դաշնային պետություն, որտեղ կլինային մի քանի դաշնային սուբյեկտներ, այդ թվում բալիշների եւ լեզգիների եւ մնացյալ տեղաբնիկ շահերի ժողովուրդների շահերը արտացոլող միավորներ այս պարագայում մենք կարող ենք ավելի ասեմ այսպես անկալելի եւ ընդထոնելի ադրբեջանտ այսնել իրականում իհարկե գործ ունենք բացահայտ մեռնապետական վարչակարգի հետ որը նաեւ պարբերական սպառնալիքներով է հանդես գալիս մերդեմ իլհամ ալիևը ուղեկի բացահայտող հայտարարումը <th> Երևանի ճգնաժամ Սյունիքի եւ մյուս Հայաստանի հանրապետության մյուս mass-երի վերաբերյալ հայտարարությունները, որոնք ածա այդ ասեմ այսպես քարոշճական դිරույթում են, Հայաստանի մեկուսացման քաղաքականության մասին է խոսքը, եւ այդ քաղաքականությունը mm. իրացվում է յուրաքանչյուր օր, այսինքն կոնկրետ քայլեր են, են ձեռնարկվում Հայաստանը մեկուսացնելու, եթե կոնկրետ քայլեր չեն ձեռնարկվում Երևանը վերցնելու համար, որովհետեւ դա ուղակի անհնար է գարցում իրականել են այդ մասին տեղյակ, mm -hmm. ապա Հայաստանի մեկուսացման ուղղությամբ բարբերական քայլեր իրականացվում mm -hmm. են։ Դուք նաև հետաքրքիր գաղափար եք նշել ձեր գրառումներից մեկում, որ հաշվառելով վերջին ցույցերը ողոքի Ադրբեջանում, որոնք միգուցե եւ շարունակական լինել, ինչպես կարող ենք մենք ճակերտով որ ասած, ոκնել նրանց այդ հարցում եւ նշել եք նաեւ վարչապետի ոկնություն այսպես ասած, վարչապետը, որ կարող է բանակցել նաեւ ադրբեջանական հասարակության հետ։ Ինչպես պետք է սա օգտագործել որպես հոկեբանական ու խարոշչական լծակ։ Դասակ, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր դժվարություն լրացուցիչ հնարավորությունը այդ դժվարությունը հաղթահարելու դժվարություն, եւ ավելի ուժեղ այդ դժվարությունից դուրս գալու համար։ Ական հայտը, որ Հայաստանում տեղի ունեցել է իշխանապողություն, որի հետևանքով պետական ինստիտուտների աշխատանքը ինչ որ առումով խաթարվել է կամ դաթարը տեղի ունեցել այդ աշխատանքներում կամ Արգաե կամ յԵղելը ոչ համակարքված մոտեցումներ շատ դեպքում ինչը բնական է օբյեկտիվ պատճառներ ունի եւ իրականությունը այս համատեքստում ես կարծում եմ պետք է գտնենք այն ուժեղ գետերը, որը տվել է մեզ այս իշխանապողությունը mm -hmm. դրանից ըստ իս ամենաուժեղ գետերից մեկը այն է որ Հայաստանի վարչապետը հաշվի առնելով իր ակտիվությունն ավել սոցիալական ցանցերով եւ նաեւ իր այն քաղաքականությունը, որը վարում է ներքաղաքական պայքարում՝ օգակի դիմելով ժողովրդին իր իեզրաբանությամբ կարող է իրարել նաեւ Ադրբեջանի դեպքում հաշվի առնելով այն հսկայական տարբերությունը, որ այժմ իհայտ է եկել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ի, ի վերջո մենք պետք է կարողանանք կապիտալիզացնել այդ ամբողջ գործընթացի արդյունքները եւ կապիտալիզացիայի դաշտերից մեկը տեսնում եմ այս հարցում այսինքն հայաստանի վարչապետը շրջանցելով ադրբեջանի բռնապետին կարող է եւ կարծոմեն պետք է որ բարբերական կերպով դիմի ադրբեջանի ժողովրդին կապված զանազան գործընթացների հետ դրանից մեկը կարող է լինել մասնավորապես այդ հայտի համrahավակը որը ես կարծում եմ որ քառավարելի համrahավակեր իլհամ ալիևը ակնհայտորեն հայաստանի դեպքերի նախ զարգացումների ընթացքը հաշվի առնելով փորձում է որոշակի չափաբաժիններով դուրս ցողնել ժողության mm -hmm. ալիքը եւ սա կառավարելի իր տեսանկյունից կառավարելի հանրահավաք էր հատուկ հատկացված տեղում քրիստան անվտանգության պայմաններում եւ այդ պարագայում եթե մեր ռազմապետը ուղղակի դիմեր հանրահավաքի մասնակիցներին ապա այդ կառավարելության աստիճանը ականհայտորեն կնվազեցրվեր եւ կստեղծվեր լրացուցիչ լարվածության օջախ այլ դեպքերն էլ կան մասշտաբորապես մենք տեսել ենք շορթ դեպքում ինչպեսան պետությունները օկտագորցոն թվիտերյան դիվանագիտությունը Ադրբեջանում կան տոներ եւ այդ տոների կապակցությամբ կարելի է շնորհավորել Ադրբեջանի ժողովրդին եւ ասեմ այսպես չշնորհավորել Ադրբեջանի իշխանություններին ինչը կրկին կառաջացնի որոշակի ասեմ այսպես անհարմար իրավիճակ այս պետության իշխանական վերնախավի եւ մնացալ զանգվածի շορժանակներում ես պետք է ունենալ հստակեցումը մտցնեմ, սա ամենևին ինչի նշանակում, թե մենք Ադրբեջանում ունենք ինձ հանդեպ բարեկամաբար տրամադրված հասարակություն։ Ամենևին այդպես չէ։ Բայց այդ հասարակության եւ Ադրբեջանիական վերնախավի միջով լարումներ հակասություններ առաջացնելը կամ առանց որևէ փաթեթավորման պատճոցանքի Ադրբեջանի ներքին գործերին միջամտելը կարող է զգալի ռեսուրսներ խլել իլհամ Ալիևի վարչակարքից, այդ բռնապետական վարչակարքից, ներքին իրավիճակը կառավարելու համար, այլ ոչ թե այդ ռեսուրսները ուղղելու կամ ողորթելու համար մեր դեմ ինչ ական հայտորեն մեզ համար բացումը որոշակի ժամանակային ինտերվալ, որը որպեսզի մենք կարողանանք մեր երկրում ամրապնդել պետական ինստիտուտները, համագարկել այդ ինստիտուտների աշխատանքը նաև խարոշչության տիրույթում, բանակցային տիրույթում եւ այլուր։ Եթե մենք նման քայլերի գնանք միջազգային մարմինների արձանագրքից ինչ-որཅիքը լինի, սա դիտվում որպես ժողովրդավարության ժողովրդավարական քայլ թե հակառակը։ Աշխարհի բազմաթիվ պետություններ դիմում են այս գործելավոջին։ Եվ կարծում եմ գործելավոջը ընդունելի ակնհայտ է, որ Հայաստանի իշխանությունների լեգիտիմությունը որևէ կերպ կասկածի տակ չի կարող դրվել, հետևաբար լեգիտիմ ժողովրդական աջակցություն վայելող եւ ժողովրդավար ճանապարհով, ասեմ, այսպես ներկայացող աշխարհին ներկայացող իշխանությունը կարող մի է միջամտել այդ նույն դրամաբանության շրջանակում, ինչ դրամաբանության որ դիցուկ միացյալ նահանգների միջամտումը տարբեր պետությունների, ասեմ, այսպես ներքին գործերին հենց նույն ժողովրդավարության կողի տակ։ Բոլորս էլ հասկանում ենք, թե ինչ է ཐակտուած դրատակ, բայց այսուհանդերձ ֆորմալ մակարդակում որևէ խոցելիքը չեմ տեսնում։ Համենայնդապես գոնը մենք պետք է սկսենք ես չեմ հավակնում վերին ատյանի ճշմարտությունները ասելու գոնը կարելի է սկսել այս ասեմ այսպես քաղաքականության Ադրբեջանի ներքին գործային միջամտելու դա իհարկե պետք է կոչվի բոլորովին այլ շատ ավելի գեղեցիկ անունով հայկական ժողովրդավարական մոդելը Ադրբեջան տեղափոխելու, չգիտեմ, կամ կարելի է ավելի գեղեցիկ եւ ասեմ այսպես աշխարհի համար շատ անկալելի եւ հրաապուրի ճանուններ գտնել։ Հավանան այն դեպքում մենք պետք է այդ խոսույթի դիտույթում եւ այլ նման խոսույթների դիտույթում մեր հասարակությանը ներգրավենք, այլ ոչ թե այսինչի մազերի սանրվածք այսպիսիներ, այլ այնինչը, չգիտեմ, սա ասած, ըը միոսա ասած պետք է, չգիտեմ, ինչ-որ բան փոխել, ինչ-որ բան ավելացնել, ինչ-որ բան պակասեցնել։ Մենք նման խոսույթ ապահովելով մեր հասարակության մեջ, ողներվի ասել ստեղծում ենք սուրճի բաժակն այօրների հասարակություն, այլ ոչ թե երազողների հասարակություն։ Մենք շատ դեպքերում պետք է ապրանք մեր երազանքներով, մեր պատկերացումներով։ Լավ, այլ ոչ թե անընդհատ անդրադարձ կատարենք անցյալին։ Լավ, Հայաստանի անցյալը փառավոր անցյալ է եղել, մենք ունեցել ենք ողբերգական էջեր, բայց դա եղել է փառավոր անցյալ։ Մենք պետք է ձգտենք ստեղծելու Հայաստանի համար փառավոր ապագա։ Եվ դա պետք է արվի խոշոր երազանքներով, խոշոր ծրագրերով, ծրագրեր, երազանքներ, որոնք կհերապուրեն, կգայթակղեն, կստիպեն մեր հասարակությանը աշխատել այդ ուղղությամբ եւ ի վերջո դրանք դարձնել այդ դերազանգները վերապոխել իրականությամբ այս նույն ղորտիքակազմին կարող ենք ավելացնել նաեւ այն արտահայտությունը որ ադրբեջանն էր ժամանակին օկտագորում արցախի հետ կապված լայն ինքնավարություն ապահովելու հետ կապված տեսակ դա էլ քարոշչական թեզ է որով ադրբեջանը փորձում է մի կողմից ճաշում գործադրել մեզ վրա մի կողմից ներկայանալ աշխարհին որպես ասեմ այսպես քաղաքակերտ ընդունելի տարբերակ շակերտների մեջ եմ ասում այս ամենը առաջարկող պետություն։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանին պետք է մեր կողմից առաջարկվի հետևյալ մեխանիզմը։ Եթե դուք պատրաստվու եք նման ինքնավարություն տրամադրել Արցախին, ապա խնդրում եմ այդպիսի ինքնավարություն տրամադրեք Դիցուկ Թալիշներին, Թալիշական ազգային շարժման ղեկավարի թև, բավական ազդեցիկ թև, ձգտում mm -hmm. եմ Թալիշ Մուղանյան ինքնավար հանրապետության վերականգնման յաթ այդ այդ թեվը պատրաստ է ընդունել լայն ինքնավարությունը, ապա tovább քալիշներին մենք կտեսնենք, ինչպիսի ինքնավարությունը դա։ Կտեսնենք, փորձենք հասկանալ արդյոք այդպիսի ինքնավարությունը աշխատում է։ Ես չեմ կարծում, թե որևէ հայաստանցի, հայաստանցի ասելիս, նկատի ունեմ նայեւ Արցախում բնակվող մեր հայրենապիստերին, համաձայն <coughs> <coughs> կլինի որևէ line, չգիտեմ, գեր line հսկայական ինքնավարության Ադրբեջանի կազմում, որտեղ ասացի արդեն, Արցախը երբևից է այդ պետության մաս չի եղել։ Հետևաբար լայն ինքնավարության առաջարկը շատ ծերին կլինի, եթե Բաքվից առաջարկվի դիցուկ թալիշներին, առաջարկվի լեզգիներին եւ կարթովեն կգտնվեն լեզգեական շարժման մեջ, որոնք կհամաձայնեն նման ինքնավարություն, ինքնավարություն եւ սրանով Ադրբեջանը կարող է նույն համաշխարային հանրությանը ապացուցել, թե ինչպիսի անկեղծ մղումներ ունի։ Հակառակը, Պարագայում ցույլ թվակ չհավատալ որևէ նման խոստման, առավել եւս որ այդ խոստումը իբանը իսկ զանը ընդունելի չի կարող լինել մեզ համար։ Գալով հայ-իրանական հարաբերություններին այս վերջին շրջանի ներքաղաքական իրավիճակներով պայմանավորված ինչ որ դաթա է նկատվում, իր որը կարծում եմ Ադրբեջանը փորձում է Իշահ իրեն օկտագորձել եւ ավելի մտերմանալ Իրանի հետ, ինչը կարծում եմ մենք չպետք է վախենանք, որ ի վերջո հայ-իրանական այդ ջերմությունը այս ստատուսի վրա միշտ չէ որ կմնա։ Եթե իհարկե։ Կարծում եմ կարծում եմ որոշակի ռիսկայնություն կա անշուշտ, ակնհայտ է, որ հայ-իրանական բարեկամական հարաբերությունները պահպանվում են ոչ միայն հայաստանի ջանքերով, այլ նաև իրանական կողմի ջանքերով, որովհետև դրանց բարձր մակարդակը բխում է երկու պետությունների գենսական շահերից։ Որքանով որ հայաստանը կարևոր է Իրանի համար, նույնքանով էլ Իրանն է կարևոր մեզ համար, եւ այս համատեքստում հայ-իրանական հարաբերությունները առաջին հերթին ընդարկվում են երկու պետությունների շահերին, բնականաբար նաև դրա վրա ազդում այն դերական որը արկայ է Հայաստանում, Իրանի նկատմամբ եւ Իրանում Հայաստանի mm -hmm. եւ հայության նկատմամբ, որովհետեւ Իրանում մենք ունենք նաեւ հայկական համայնք, բայց հանդիպել եւ ասեմ այսպես սпасել թե այս գործընթացը մշտական պերմանենտ բնույթ կը բնույթ կը կը բնականաբար խոշորագույն sıխալ է եւ անմիջտ մոտեցումը ես նույնիսկ ավելի խիստ մարով կը բնութագրի, որովհետեւ հետ առաջա շրջանում թե երկրների ներսում իրավիճակները շատ հաճախ շատ ավելի դինամիկ են, քան մենք կարող ենք պատկերացնել, հատկապես եթե խոսքը վերաբերում է մեր դարաշրջանին 21-րդ դարին։ Հետևաբար, Իրանի հետ աշխատանքները պետք է կրեն բարբերական հստակ ճaraգրված բոլոր նրբությունները հաշվի առնելով, ասեմ այսպես, փաթեթային ըwnույթ։ Մենք պետք է ունենանք Իրանի հետ աշխատանքների փաթեթ, որը իր մեջ պետք է ներառի աշխատանք ոչ միայն գերատեսչությունների միջով, քաղաքական վերնախավերի միջով, այլ նաև հասարակությունների միջով, mm -hmm. այլ նաև հոգեվորականության միջով։ Գիտեք, Իրանում հոգեվորականությունը ինչպիսի հսկայական ազդեցություն ունի եւ այս համատեքստում նաեւ այդ Ադրբեջանցիները փորձում են, ինչպես ասում են, առիթից օգտվել արևել եւ արևելյան <ýz> խորամանկությամբ կամ ճարպկությամբ այո, <ýz> ստեղծել պատրանք, թե Իրանի հետ հարաբերություններն Գերմանում եւ այլն եւ այլն ինչ որ հաջողություններ, եթե խիստ օբյեկտիվ լինենք, այսուհանդերձ գրանցում են եւ փորձում են այդ հաջողություններով նաեւ ազդել, ներազդել մեր հասարակական դրամատրությունների վրա մեխանիզմը եթե փորձում շատ པարզ եւ հասկանալի բացատրել, հետեւյալն է. ստեղծվում է pattern-ը Իրանի հետ հարաբերությունների լավացման, այնուհետեւ այդ pattern-ը փորձում է ներմուծել հայկական լրատվական դաշտ, ինչի հետևանքով մեր հասարակության մեջ փորձ է կատարվում առաջացնել, ասեմ, այսպես, Իրանի հանդեպ ավելի սառը վերաբերմունք, որը կարող է ազդել նաեւ քաղաքական որոշում կայացնողների վրա, այսինքն մենք գործ ունենք դասական իմաստով ապա թերևք աթպական եւ կարոշչական ազդեցության գործողության թշնամական գործողությունը սա միտված մերդեմ եւ կա մի առավելություն է իրեն ունեն։ Միգուցե մեզ համար շատ ավելի ընդունելի է լրատվական դաշտի լիովին բաց լինելը, կարծում եմ արդի աշխարում ավելի ճիշտ մեխանիզմի այդ դաշտը բաց թողնելը, բայց ворошаկի կառավարելություն ապահովելը կան լիովին փակելը եւ լիովին մի կենտրոնից կառավարելի դարձանելը, բայց այսու հանդերձ նման դեպքերում ադրբեջանական կողմը ստանում է առավելություն, որովհետև այնտեղ տվյալ ապատեղեկատվությունը տարածվում միանգամից մի քանի խողովակով, մեկ կենտրոնից եկող հրահանգով, մեզանում շատ դեպքերում մեդիա գրագիտության պակասի պատճառով նույնիսկ որոշ լրատվամիջոցներ խլում են այդ ապատեղեկատվական խայծը, հայաստանում խլում են այդ ապատեղեկատվական խայծը, փառքաստո հայաստանում էլ Facebook-ը դարձել է երկրորդ կյանք Եվ տարբեր սոցիալական ցանցերի հիմնականում Facebook-ի միջոցով ապատայական գাতվությունը կայծակնային արագությամբ տարածվում է ոչ հայաստանով մենք կունեցանք նաման դեպք, գիտեք, Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի այցի առաջին օրվա ընթացքում իբր հայտարարություն էր։ Այո, որը նույնիսկ մտքի եղավ Իրանական լրատվական տիրույթ, ինչի արդիվ ես կարող եմ միայն ծափահարել ադրբեջանական խարոշչությանը, չնայած չեմ ուզենա դա երբևիցե անել։ Այս օհանդերցը մե կողմնել որոշակի արձագանք տավ եւ Արտյունավետը այդ արձագանքը դուրս եկավ այդ նյութը ուղակի դուրս բերվեց Իռնայի Ռուսալեսու Տիրույթից որովհետեւ ականհայտ ապատայականացումներ։ Երկրորդ օրը որոշակի հայտարարություններ եղան, որոնք մեզ պետք է անհանգստացնեն, միանշանակորեն պետք է անհանգստացնեն, որովհետեւ այս օհանդերցը որոշ հայտարարություններ եղան, բայց դա էլ պետք չէ ուրջացնել, որովհետեւ կարկանեմ Ադրբեջանական կողմը փորձում է հայաստանում ստեղծել երկրկին պատրանք, թե Իրան-Ադրբեջան հարաբերությունները այնքան են ջերմացել, որ Հայաստանը այլևս դադարել է հետաքրքրի լինել mm -hmm. Իրանի համար ինչը իր ազգանությանը որևէ աղերս չունի։ mm -hmm. Նույնիսկ այդ պատրանքի παραգայում այսօր Իրանում ամենաբարձր մակարդակով քաղաքական որոշումներ կայացնողները հստակորեն դիտակցում են իրանց պետության շահը։ Այս շահի ընդադրում է հայ իրանական սահմանի ողջ երկայնքով մեկ որևէ որևէ որև ադրբեջանական ընդլայնման բացակայություն։ Այլ խոսքերով որքանով որ մենք ենք շահագերգեր պատկերավոր ասում ենք, թե ոչ մի դիս հող, նույնքանով էլ իրանցիները շահագերգեր են, որ Իրանը հայկական սահմանը որ նույնիսկ մեկ դիսով չփոխվի հոկուտ Ադերբեջանի, որովքեւ դա բխում է նրանց պետության շահերից, մնականաբար։ Ա Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ փետրվարի 27-ին պաշտոնական այցով կգտնի Իրան, ի՞նչ հետաքրքիր, իհարկե նրանց ազգային մտածողության հետ կապված, հետաքրքիր, կետերի պետք է ուշադրություն դարձնիկ ուր Փաշինյանը դուք նշել եք նաև կնոջ հետ պետք է այցելի անպայման Իրան։ Նշանաբանական բազмаթիվ կետեր կան եւ ընդհանրապես ով Իրանը լավ ճանաչում է, Խաճատեգիակ է ontopos ի պետության թե մշակութին թե քաղաքակարտության եւ թե այդտեղ ապրող ժողովրդի առանձնահատկություններին միանշանակորեն կամ գրեթե միանշանակորեն կարող է ընդել որ մենք ղործ ունենք յուրօրինակ մի հասարակություն եւ յուրօրինակ պետության հետ որն ունի իր առանձնահատկությունները որոնք պետք է օգտագործվեն երկողմ հարաբերություններ կառուցելիս Այս իմաստով բազմաթիվ գետեր կան, որոնց եթե մենք ի նկատի առնենք, կարող են դառնալ, եթե ոչ հաջողությամ բանալի, ապա այդ հաջողությամ բանալին գտնելու ճանապարհի սկիզբը, եւ այս հմատակստում կարծում եմ պետք է օգտագործվեն մեր ունեցած բոլոր հնարավորությունները ազդելու Իրանում նաեւ հասարակության վրա։ Իրանական հասարակությունը շատ դեպքերում ունի վճռորոշ դերակատարություն, ԶԼՄ-ների միջոցով իրականացվող ասեմ այսպես ազդեցության խողովակներով այլ ազդեցության խողովակներով երկրի ամենաբարձր վերնախավի վրա հետեւաբար Իրան իրանցիները իրաց մեծամասնության մեծ մեջ ելնելով մեր շահերից եւ ելնելով նաեւ Իրանի շահերից պետք է շարունակեն դրական տրամադրվածություններ ունենալ Հայաստանի հանդեպ։ Մենք կարող ենք ստեղծել այդպիսի ֆոն, որով հետեւ կը կարկանամ ըստեղության Հայաստան-Իրան հարաբերություններում որևէ հակասություն չկա։ Օստայուցյան՝ մեր երկու ժողովուրդները եւ մեր երկու պետությունները այս տարածաշրջանի հնագույն ժողովուրդները եւ պետություններն են, որոնք հասել են ոչ միայն մեր օրերը, հայ-իրանական սահմանը աշխարհում երևի հնագույններից մեկն է։ Լավ եւ այս իմաստով շատ արժեքավոր, շատ արժեքավոր։ Հետեւաբար մենք պետք է օգտագործենք մեր ունեցած բոլոր հնարավորությունները առաջին պայմանը պետք է լինի ճանաչել Իրանը։ Հաբոխ սրտի գիտեք նաև խորթային միության ժամանակաշրջանում այդ երկաթե վարակույրը որը եղել է որ երկու երկրների եւ երկու ժողովուրդների միջով վերել է նրան որ հայերը եւ իրանցիները իրար այդքան լավ այդքան էլ լավ չան ճանաչում մենք շատ դեպքերում տեսնում ենք միմյանց մշակութային ասեմ այսպես փրփուր է բայց չենք տեսնում մշակութային խորքը Իրանը մշակութային խորք ունեցող երկիր է Հայաստանը նույնպես մշակութային որ կունեցող երկիրը ամենավինլ ոչ կարևոր բաներ չեմ ասում, որովհետեւ շատ դեպքերում քաղաքական որոշումները կայացվում են նաև մշակութային ֆոնի mm. հիման վրա, երբ ստեղծվում է նաև մշակույտների ընկալունակություն։ Մեզանում կա ավանդապար երկոք ստերեոտիպ առայն, որ որը ձևավորվել է, չեմ կարող հստակ ասել, պատճառները ըստ իս ձևավորվել է 19-րդ դարի մեր գրականության հիմնարար ռաֆինի ինչպես արդեն ակարագրում Իրանը մեզ ասում է, թե Իրանը մնացել է 19-րդ դարում եւ, և որեւեւ նորություն չկա իրականում մենք գործ ունենք շատ ժամանակագից պետության հետ, շատ յուրահատուկ բնակչությամբ, շատ յուրահատուկ մշակույթով մի պետության հետ, որի որի մշակույթը ճանաչել է եւ այդ մշակույթը նաեւ բանալի դարձնել է մեր հաջողության կարող է լուր դերակատարություն ունենալ, հետեւաբար կարծում եմ այս ամենը պետք է հաշվի որ նույնավ քաղաքական հարաբերությունները կառուցելիս եւ սա կարող է ունենալ շատ լուրջ դերակատարություն այդ հարաբերությունների կառուցման հարամատակստը։ Եվ թողարկումն ամփոփելով այս ամեն այս իրավիճակ աշխարհ քաղաքական նայավ հաշվի առնելով Իրանի հետ հարաբերություններում որոնք են մեր առաջնահերթությունները։ Եթե նայե պաժամիջոցները միացնելով բնականաբար քաղաքական հաթույթում, քաղաքական ծիրույթում մենք Իրանի հետ ունենք քանթիր կապված Հայաստանում տեղի ունեցած գործընթացները ավելի ճանաչելի դարցանալու առումով, այսինքն իրանցիները պետք է հստակ պատկերացտեն թե հայաստանում ինչ է եղել։ Շատ խաղացողներ աշխարհում չեն հասկանում հայաստանում ինչ է եղել։ Շատ դեպքերում մենք ինքներս էլ մի փոքր կապակիտալով ասեմ, որ չենք հասկանում թե ինչ է տեղի ունեցել, հետեվաբար ça շատ կարևորը որպեսի քաղաքական հարցության մեջ մենք հասկանալի եւ անկալելի լինենք իրանի համար։ Սա համար մեկ ֆխնդիրն է, որը այս հարթության մեջ այս պահին պետք է լուծվի, հաշվի առնելով նաև այլ աղբյուրներից ազդեցությունը Իրանական տրամադրությունների վրա, դրանից մեկը բնականաբար է արդեն նշացի Ադրբեջանը։ Մյուս կարևոր ֆխնդիրը, որը մենք պետք է լուծանք քաղաքական հարթության մեջ, հա՝ Իրանական հարաբերությունների վերընթաց կորագից ապահովելն է։ Մենք Իրանի հետ հարաբերություններում գրեթե մշտապես օնաչալենք վերընթացով զարգացող քաղաքական հարաբերությունների կորագից, եթե աբար այդ տեմպը եւ այդ վերընթաց զարգացումը պետք է մեշտապես պահպանվի անկախ որևէ կողմի, ասեմ այսպես, հորդորներից, միգուցա ճնշումներից, միգուցա խորհրդատվությունից, մենք պետք է պահպանենք այդ վերընթաց կորագիցը։ Մյուս կարևոր դրույթը բնականաբար Հայաստան-Իրան հարաբերություններում դա տոնտեսությունն է։ Մեն քաղաքական հարաբերությունների параգայում շատ դեպքերում ուղղակի ունենք օրինակելի իրավիճակ, բայց տնտեսական հարթությունում ունենք հսկայական անելիքներ։ Այստեղ, քանի որ օրակարգը շատ հարուստ է եւ շատ բազմազան, պետք է կենտրոնանալ առաջնային նշանակության ծրագրերի վրա։ Կարծում եմ, որ այդպիսի ծրագիրը Հայաստանը՝ Պարսի ծոցա Սև ծովին կապող միջանցքի մաս դարձնելը, որը ունի իր բաղադրիչները, ենթաբաղադրիչները եւ որոնցից այդ բաղադրիչներից այս պահին ընդհանցքի մեջ եկա տալու հոսիս հարավ ավտոմայրողու շինարարությունը, որը պետք է դառնա հայ-իրանական տնտեսական օրակարգի կարևոր բաղադրիչ, այսինքն Իրանը նույնպես պետք է շահագրգիր լինի եւ մասնակցություն ունենա այս ծրագրին, չնայած բնականաբար աջամիջոցների պայմանում իրանցիները իրենք ունեն ֆինանսական խնդիրներ երկրի ներսում, բայց ի վերջո այս ծրագիրը Որքանով որ կարևոր է մեզ համար, նույնքանով էլ կարևոր է Իրանի համար Հակառակ Պարագայում Մաքի հարթակում տեղի ունեցած Ռուհանի-Փաշինյան հանդիպման ընթացքում այս խնդիրը չէր արձարծվել Իրանական կողմից։ Սա ալ ուղերձը Հայաստան Հայկական կողմին Հայաստանին ասելու որ Իրանը շահագրգռ է այս ճարագով մենք պետք է ոչ միայն վերցնանք այդ ուղերձը, այլ նաև փոխադարձ ուղերձներ փոխանցենք։ Իրանցիների առանձնատկություններից մեկն էլ այն է որ ուղղակի նրանք չեն խոսում գրեթե ամբողջ տապած խոսման օղարոսների կոդերի լեզվով։ Հետևաբար սա էլ պետք է հստակորեն մեկնաբանվի, բացվի այդ կոդերը եւ պատասխան կոդեր հղվեն կամ ուղերձներ հղվեն դեպի Իրանը։ Մյուս կարևոր ոլորտը տանտեսական հարթության մեջ բնականաբար էներգետիկ հատվածն է, այստեղ մենք ունենք հնարավորությունների լայն շրջանակ՝ նաեւ ստեղծելու երրակողմ քառակողմ ջեվաչափեր։ Բաքվից են ճում է հայրարություն որ հայաստանը պ... մենք մեկուսացնելու ենք հայաստանը դուրսագ թողնելու նրան բոլոր ծaragրերից եկեք արցախյան հարցում մեր ծaragրի համազայն հաշտության կանք մենք ցես կներ առանց տնտեսական ծaragրերում մենք կարող ենք ուղակի ասեմ այսպես արհամարանքով մի կողմ դնել նրանց բոլոր ծaragրերը եթե կարողանանք այս հաթույթում երրակոմ քառակոմ ձևաչափեր ստեղծելով Իրանի հետ էներգետիկ ոլորտում ապահովել մեր պետության տնտեսական շահերը։ Հայաստանը Իրանի երկաթողին, այո, դժվար է դրա համար ֆինանսավորում գտնելը, բայց որևէ հեշտ բան այսօրվա աշխարում չկա։ Շատ դժվար է տարբեր ժողովուրդների համար, որոնք իրենց հայրենիքը լքել են հազարամյակներ առաջ, գալի եւ ստեղծել կրկին պետականություն, բայց նրանք ստեղծեցին։ Այլ բազմաթիվ օրինակներ ունենք։ Պատերազմից ուղակի եղբայրասփան, պատերազմից Քայքայված Հարավային Կորեան այսօր համաշխարային տտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտ Եթե մենք ուզում ենք այս տարածաշրջանում լինել հзորագույն պետությունը ապա այս ծրագրերը պետք է մնան, մենք պետք է աշխատենք այս ծրագրերը իրականություն դարձնել հնարավորին արագ եւ հնարավորին ворակալ։ Ի վերջո ཐողնել ավի ասել, մենք պետք է դուրս գանք այս օրեական խնդիրների շրջանագից եւ ունենանք հերանակար, հերանակարային ծրագրեր, մենք պետք է ունենանք ոչ թե մտածանք շορտ դեպքում մեր բիզնեսին էլ է, է դավանած տալի։ Ինչորթե մեր բիզնեսմենը միջին վիճակագրական հայը գումարը ներդնում եւ սպասում է որ վաղ վաղը եւ այդ գումարը հետ պետք է գա։ Իր բոլոր հաշվարկները կառուցում է դրա վրա՝ ի վերջո տապալվում է այդ ծրագիրը։ Մենք պետք է ունենանք երկարաժամկետ հեռանկարով աշխատելու տեսլական։ mm -hmm. Ի վերջո զուտ մարդկային, ասեմ այսպես, եսասիրական ծիրույթում։ Ինչ տարբերություն Ես կտեսնեմ այդ երազանքի Հայաստանը, թե այն worth-ին կտեսնեմ։ Մենք գոնե պետք է աշխատենք մեր worth-իների համար այսօր ваньից իվեր։ Հենց այս պահից սկսած եւ դրանով միայն կարող ենք հաջողություն գրանցել մեր պետության տեսլականը, իսկ կարծում եմ որ Հայաստանում երկրորդ քարտիկ չի կարող լինել, որ Հայաստանը պետք է լինի տարածաշրջանի հզորագույն պետությունը։ Մենք պետք է լինենք հարավային Կովկասի դերերություն, այլ ելք չունենք։ Մենք կարող են գոյատեվել եւս հինգtaus հազար տարի եթե չգիտեմ աշխարը դիմանա այդքան ժամանակահատվածով բայց եթե մեր խնդիրը գոյատևելն է, է նա, ապա ես կարծում եմ որևէ անելիկ մենք ճունենք կգոյատևենք ինքնինքյանել մանը ասեմ այսպես քայլեր ձեռնարկելով մեր խնդիրը պետք է լինի դառնալ հզորագույնը միայն հզորներն են այս աշխարում կարողանում խոսք ասել եւ չլինել խտրողի դերում Շատ շնորհակալ եմ քաղաքացիության համար այսքաններ հարգելի ռադիո լսողներ հիշեցնեմ այսօր զրույցումը Իրանի գեդ Վարդան Ոսկանյանի հետ լաբինացք